Ներքին նույնը հենց այս քաղաքաշինության ոլորտին է վերաբերում։ Ես վստահ եմ, որ ոչ թե դեպքերի, իրական դեպքերի քանակն էր ավելացել, այլ ուղղակի մենք սկսել ենք ավելի շատ արձանագրել, եւ այս աշխատանքը պետք է շարունակական լինի։ Հաջորդ։ Անշարգույքի կառավարման վարչությանը սկողական 158 զեկուցել Արցախի փողոցի 4-րդ Նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Արցախի փողոցի 4-րդ Նրբանցքի թվով 3 վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման նպատակով այս պահի դրությամբ իրականացվել է 44 ընտանիքի վերաբնակեցման պրոցես, որից 23-ին տրվել են բնակարաններ, 21-ին բնակարանի գնման վկայագրեր։ Եվս 7 ընտանիքի հարց կլուծվի այսօր, արդեն պատրաստ են որոշումները եւ բնակարանի գնման վկայագրեր։ Մնացած 12 ընտանիքի հետ աշխատանքները շարունակվում են, ընդհանուր մեկ ամիս երկարացնել մինչև վերջնական ավարտը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, սա շատ կարևոր արձանագրում է կրկին։ Մենք արձանագրում ենք, որ փաստացի Արցախի 4-րդ Նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի 51 բնակարանի բնակիչների համար մենք արդեն իսկ լուծել ենք բնակարանային խնդիրը։ Հաջորդիվ հունվարին ես վստահ եմ, որ կզեկուցվի Արզումանյան 10 և 17, եթե չեմ սխալվում, հասցեների բնակիչների բնակարանային խնդրի լուծման ընթացքը, և սա մեր ամենակարևոր հանձնառություններից մեկն է, և ես խնդրում եմ իմ բոլոր գործընկերներին, որ հատուկ ուշադրություն դարձնենք այս հարցերին, որովհետև 4-րդ կարգի վթարային շենքերում ապրող բնակիչները ամենօրյա վտանգների ներքո են ապրում, և հետևապես մեր կարևորագույն խնդիրներից մեկն է այդ մարդկանց հարցերը և խնդիրները լուծել։